Նախորդ անգամ է հաստաժողում քննարկման արդյունքում մեր գործընկերների առաջարկով նույնպես քննարկվեց իրական սեփականատերերի հայտարարման հիշարժ դրույթներ եւ այսօր մենք նոեմբերի ինչպես պայմանավոր այն ժամանակ էլ հնչեցվեց որ կա ծրագրային ապահովման հասնելու կառուցելու որոշակի խնդրի ժամկետի առումով մենք խորհրդակցեցինք նաեւ մեր աշխատանքային խմբի հետ որտեղ ընդգրկված են թե քաղաքացիական ներկայացուցիչներ թե բիզնեսի ներկայացուցիչներ եւ նրանք ընդհանուր հայտարարի եկան որ այո ընդունել են նոեմբերի 30-ը տեղափոխել հունվարի 30-ին ընդամենը 2 ամիս ժամկետով զուտ ծրագրային ապահովման եւ էլեկտրոնային այդ ամենը ապահովելու համար